Շատ ուրախ եմ, որ Զատկի մասին պիտի խոսենք այս հրաշալի թանգարանում, ժողովրդական արվեստի թանգարանում, և սկիզբը այս կարասից է, որի մեջ գինի են պահել, և հացն ու գինին տեր կենդանին, շատ խորհրդանշական է նաև Զատկի հարության տոնի հետ։ Մինչև հարության տոնի մասին խոսելը կամ Զատկի մասին խոսելը, կուզենայի մի երկու տողով անդրադառնալ տոն գաղափարին, ինչ է ընդհանրապես տոնը։ Մեզ համար այսօր տոնը ուրախության, հանգստի, աշխատանքի չգնալու, զվարճության օր է կամ օրեր են, իսկ եթե մենք նայում ենք դեպի ետ, դեպի խորքը, այն վաղնջական ժամանակները, երբ առաջացավ տոնի գաղափարը, ապա կարող ենք ասել, որ այն զուտ ծիսական նշանակություն ուներ և հոգևորին նվիրված էր, և դա երևում է նաև տոն բառի հին իմաստից, որը գրափարում զոհ է նշանակում, այսինքն անպայման Աստծու կամ Աստվածների հետ կապված երևույթ է եղել տոնը, քանի որ հնում մարդիկ գիտեին, որ իրենք ոչ միայն այս մարմինն են, ոչ միայն ունեն միտք, որի մասին պիտի մտածեն և մարմնին պիտի հոգտանեն անշուշտ, այլ նաև ունեն հոգի, և հոգուն նույնպես խնամք է անհրաժեշտ, և պետք է կապվել Աստծու հետ և նրան այսպես ասած շնորհակալություն հայտնել, ավելի պարզ տերմինով ասած, որ մենք ունենք մեր կյանքը երկրի վրա, քանի որ առանց առարջության կյանք չէր լինի, և բնականաբար դրա համար պիտի լինի նաև նախատեսված օր, եթե մարդը աշխատում է, կրթվում է, հանգստանում է, ապա պիտի լինի օր նաև ոչ պակաս այն օրերից, որը աշխատում է, կարելի ասել շատ առաջներում տոնօրերը ավելի շատ էին, և դա պիտի նվիրված լինի Աստծուն, տաճար գնալուն, աղոթքին և այլն, դա միշտ է եղել, մարդու, այսպես մշակութային մարդու ծնունդով դա սկսվել է, իսկ տաճարում կամ եկեղեցում սկսվում էր ծեսը, և ինչու պիտի լիներ ծեսը անպայման, քանի որ եթե կա մի իրողություն, մի իրականություն, որ մարդը գիտակցում է, ապա պիտի դրան համապատասխան վերաբերմունք և գործողություն լինի։ Արդեն ասացի, որ մեր նախնիների պատկերացումներում, հիմա ճիշտ է մենք մի մասը մեր հասարակության հավատում է դրան, մյուս մասը չէ, բայց հնում դա այսպես ասաց անառարկելի իրողություն էր, քանի որ նրանք աշխարհը ի տարբերություն մեզ պատկերացնում էին ամբողջության մեջ, և այդ ամբողջական գիտելիքը թույլ էր տալիս հասկանալու աշխարհում կատարվող բոլոր իրադարձությունները և դրանց հիմքը, և քանի որ կա առարջություն, ապա այդ առարջության մեջ կան օրենքներ, և այդ օրենքների պահպանությունը հանձնված է մարդուն, և մարդը պիտի իր կողմից մասնակցություն բերի դրան, ինչպես ես միշտ մի շատ լավ օրինակով եմ դա այսպես հասկանալի դարձնում լսողներին, պատկերացնենք մի տուն, որտեղ հարսանիք է նախապատրաստվում, դա մեծ իրադարձություն է, չէ, երկու ընտանիքների համար, և մեկը գնա մի անկյունում նստի, ոչ մի գործի չմասնակցի, դա անհնարին կլինի, որտև եթե կա ուրախություն, եթե կա դրական մի բան, ապա ոչ մի նորմալ մարդ չի կարող դրանից անմասն մնալ, անպայման կուզենա այդ լավ գործին իր մասնակցությունը բերի, այ այդպես էլ փաստորեն տոնին մասնակցություն բերելու խորհուրդն է, և քանի որ տարվա մեջ, այսպես ասած, սկսած գարնանից մինչև ձմեռ տարբեր բաներ էին կատարվում, եզերքում տարբեր երևույթներ էին կատարվում, և դրանց մարդը պիտի անպայման իր լուման ներդներ։ Հիմա մենք կանգնած ենք այս աշտանակի առաջ, եկեղեցի գնալուց մենք մոմ ենք վառում տաճարներում, անպայման ջահով կամ մոմով լույս էր վառվում, դա ինչ է, դա աշխարհում լույսը շատացնելու
լույսը, այսպես մարդը իր բաժին լույսը բերելու գործողություն էր կատարում։ Դա է պատճառը, որ այսօր եկեղեցում հաստորեն մոմ են վառում, որտեվ եթե գնում ես տաճար, ցույց ես տալիս, որ դու լույսի կողմնակից ես, ոչ թե խավարի։ Եվ դա մերժելի չէ, դա ընդհակառակը շատ մի հրաշալի գործողություն է, որ մենք այսօր անում ենք և մասնակցություն ենք բերում աշխարհում լույսի շատացմանը։ Այդպես էլ տոնը, տարբեր ժամանակներում կատարվող տոները, հենց այն իրադարձություններին, որոնք աշխարհում տեղի են ունենում և նաև ասում եմ տիեզերքում, որովհետև հին մարդիկ իրենց պատասխանատու էին զգում, ոչ միայն իրենց ընտանիքի համար, պետության, համայնքի կամ պետության համար, այլ նաև ամբողջ աշխարհի մոլորակի և անգամ տիեզերքի։ Աստղերին նայելով, այդ աստղերը իջեցնում էին երկիր և գործողություն էին կատարում, որը նպաստում էր այդ տիեզերական շարժին կամ վիրադարձությունների բարի ընթացքին։ Զատիկը շատ հին տոն է, այն ժամանակին տոնվել է մեռնող և հարություն առնող աստվածներին նվիրված, և կարելի է ասել, որ այդ մեռնելու և հարություն առնելու գաղափարը շատ հին ժամանակներից է հայտնի, և դրա լավագույն օրինակը հատիկի մեռնել և հարություն առնելն է, ցորենի հատիկի և որևէ մի սերմի, քանի որ եթե հատիկը չմեռնի, ապա նոր ծիր չի տա և սերունդ չի տա։ Մենք ցանում ենք մի հատիկ և ստանում ենք ցորենի մի ամբողջական հասկ, որ վերջերս երեխաները միասին հաշվեցինք մի հասկի մեջ, Վայոց ձորում 42 հատիկ կար, հաստորեն մեկը ծնունդ է տվել 42-ին, և այդ խորուրդը քրիստոնեության մեջ ամփոփված է Հիսուս Քրիստոսի, այսպես մեռնելու, խաչի վրա մեռնելու և հարություն առնելու օրինակով։ Տոնը, ամբողջական անվանումը տոն հարության տիարն մերու Հիսուսի Քրիստոսի, և դա ամենամեծ տոնն է, ոչ միայն քրիստոնյաների համար, այլ նաև աշխարհում, որովհետև այդ մեռնելու և հարություն առնելու գաղափարը դրված է առարջության հիմքում։ Մենք ինչ էլ անենք, զուհաբերություն ենք անում։ Օրինակ, հիմա ես այստեղ խոսում եմ, զուհաբերում եմ իմ ժամանակը, և ակնկալում եմ, որ դա արդյունք կտա, այն խոսքը, որ ես հնչեցնում եմ, մարդկանց սրտերում պտուղ կտա, և մի հատիկը, որ այս մի նկարահանումն էր, բազմաթիվ մարդիկ նայելով կդառնան ցորենի հասկի այն մասերը, և եթե իրենք էլ այդ գիտելիքը փոխանցեն ուրիշների, այսինքն եթե այդ 42 հասկը նույնպես ցանվի և մեռնի և հարություն տա, այդ 42 հասկի հատիկների տեսքով, ապա մենք կունենանք շատ ավելի լավ աշխարհ, և իհարկե կարևոր է, թե ինչպիսի գիտելիք ես փոխանցում, որ դրական լինի և կյանք բերի, ոչ թե մեռնելուց մահ բերի, այլ մեռնելուց կյանք տա, և կյանք տա, պտուղ տա, ինչպես կենաց ծառը, որ այստեղ մեր թանգարանում ցուցադրված է, ու դառնա մեզ համար սնունդ և մեր երկիրը կառուցելու, մեր հայրենիքը շնացնելու մի այսպես գրավական դառնա։ Եթե նայենք, թե երբ է տոնվում Զատիկը կամ ինչպես է տոնվում, պիտի առաջինը նշենք, որ այն տոնվում է գարնանային գիշերհավասարի հաջորդող օրվանից եղած կիրակի օրը, դա մոտ 35 օրվա տարբերություն է տալիս, այսինքն Զատիկը շարժական տոն է, և բնականաբար այդպես պիտի լիներ, որովհետև այն կապված է բնության մեռնելու և զարթոնք ապրելու հետ, ձմռանը մեռնում է բնությունը, գարնանը զարթոնք է ապրում, իսկ գարունը միշտ չէ, որ նույն օրն է գալիս, այսօր տեսնում ենք, որ այս տարի Հայաստանում կոնկրետ գարունը մի քիչ ուշանում է, և եթե շուտ տոնվեր կամ ուշ տոնվեր, չէր համընկնի այն ժամանակահատվածին, որը որ հատիկը հողին հանձնելու ժամանակն է, հաստորեն շարժականությունը դրանով է պայմանավորված։
իսկ տոնելու հետ կապված ես կանդրադառնամ ոչ թե կրոնական կողմին, որովհետև կարծում եմ, որ այդ կրոնական մանրամասների մասին քահանա պիտի խոսի, այլ կանդրադառնամ ժողովրդական սովորություններին, որոնք հին ժամանակներից են գալիս եւ կարելի ասել համարյա 1-ից 1 բռնում են քրիստոնեականի հետ, քանի որ չենք կարող մենք ասել, որ չկար մի օր, որ աշխարհում չկար Հիսուս Քրիստոսը։ Եվ բնականաբար մարդկությունը պիտի աստիճանաբար այդ գիտելիքը ստանալու համար նախապատրաստվեր։ Եվ կարելի ասել, այդ նախապատրաստության թագուպսակը եղավ Հիսուս Քրիստոսի ծնունդը եւ նրա հարությունը իշխ մեր հոգիների փրկության։ Եվ այդ զատկական բոլոր սովորությունները, որ կան, բոլորը կապված են մեռնելու եւ հարություն առնելու հետ, եւ մարդիկ այն մեծ շուքով Հայաստանում առավել եւս մեծ շուքով եւ ուրախությամբ են ուտում։ Մանրամասներին անդրադառնալուց առաջ ցանկալի եմ համարում, որ մենք խոսենք դրանից առաջ նախորդող պահոց շրջանի եւ ավակ շաբաթվա մասին, որպեսզի ավելի հասկանալի լինի հենց կոնկրետ բուն զարդի շաբաթվա եւ կիրակի տիսական արարողությունները եւ ժողովրդական սովորությունները։ Ինչպես ասացի, զատկին նախորդում է պահոց շրջանը, որ 40 եւ 7 օր է գումարած ավակ շաբաթը։ Բաքի շրջանը, խոսենք ինչ է պահքը, գուցե որոշ մարդիկ չիմանան, երբ չի կարելի ուտել կենթանական սնունդ։ Միակ կենթանական սնունդը, որ թույլատրվում է ուտել, դա մեղրն է։ Ճիշտ է, մեղուների պատրաստած է, որոնք կենթանի են, բայց քանի որ ծաղկափոշում է, ծաղկ նեկտարից է, դրա համար դա մերժելի չէ։ Խորհուրդը հասկանալու համար պետք է շեշտեմ, որ դա եւս զոհաբերություն է, որովհետեւ զրկել մարմինը ինչ որ մի բանից, աստորեն դու անում ես զոհաբերություն, եւ զոհաբերություն ես անում կամք դրսեւորելով եւ նախապատրաստվելով ամենամեծ արարողությանը, որը հարության տոնն է։ Եւ բնականաբար, ինչքան կարեւոր է տոնը, այդքան էլ երկար պիտի լինի պահքը։ Դա մեզ համար, այսպես կարելի ասել, զոհաբերություն անելու այդ ձևը սովորական է, երբ որ մենք ուզում ենք մի լավ բան գնել, անպայման մի տեղից, այսպես ասած, կտրում ենք մեզնից եւ հետո գումար ենք հավաքում, որ պիտի առնենք այսինչ առարկան։ Նմանատիպ մի բանն էլ պահքն է, բայց հոգեվոր առումով։ Այնտեղ եթե նյութական մի իր ես գնում, ապա այստեղ շահում ես հոգիդ եւ հաղորդակցվում ես հարության խորհրդին։ Եվ պահքի մեջ մի այսպես շատ կարևոր մի դերակատարություն կար, դա պասպապն էր։ Պասպապը հսկիչն էր, որ պահքը չխախտեին։ Նրա այսպես կերպարը արտացոլված էր ակլատիզի մեջ։ Ակլատիզը մի ծեր, խստահայաց, մորուքով, սպիտակ մորուքով, փափախով մարդուկ էր, խաչաձև, այսպես խաչաձև փայտի վրա պատրաստված, եւ նրանից կախված էր լինում սոխը։ Սոխի վրա 7 փետուր էին դնում, այդ փետուրներից մի մասը լինում էին սև, մյուս մասը սպիտակ, դրանք խորհրդանշում էին պահքի 7 շաբաթները։ Եթե ձմեռվա շաբաթները ավելի շատ էին, այսինքն կախված նրանից, թե պահքը որ ժամանակն էր ընկնում, ապա այդ սպիտակ փետուրներն էին շատ լինում, եթե գանանային շաբաթներն էին ավելի շատ, սև փետուրներն էին ավելի շատ լինում։ Ամեն շաբաթ պատարագից գալուց փոկում էին մի փետուրը, եւ այսպես կարելի ասել, որ ակլատիզը նաեւ օրացույցի դեր էր կատարում, քանի որ այն ժամանակներում, այսպես մեր նման հեշտ չէր, որ վարկյանների ճշտությամբ հեռախոսին նայելով կամ միջ այդ ժամացույցին նայելով ճշտեին ժամանակը։ Եվ վերջում ակլատիզը իր տեղը զիջում էր, կամ պասպապը իր տեղը զիջում էր ուտիս տատին, այսինքն պահոց շրջանին հաջորդում էր ուտիսը, եւ ուտիս տատը եղել էր նաեւ բարիկենթանին, որ պահքից առաջ էր, ու ակլատիզը տարբեր գավառներում տարբեր անվանումներ ուներ։ Արևմտահայոց մեջ ասում էին ախացել, ախլոջ, իսկ արևելյան Հայաստանում
հիմնականում Ակլատիս անվանումով է տարածված եղել։ Հիմա փաստորեն այստեղ մենք եւս կարող ենք տեսնել մեռնելու հարություն առնելու խորհուրդը, որտեղ Ակլատիսը գնում էր մեռնելու։ Վերջում իրան կամ ջուրն էին գցում, կախվածնանից թե որ գավառում էր կամ սարից էին գլորում եւ ինքը մեռնում էր, հետո այսպես կարելի ասել, թռնում էր երկինք, համբարձվում էր։ Իսկ ավակ շաբաթվա մեջ, որը փաստորեն նշանակում է մեծ շաբաթ, դա զատկին նախորդող շաբաթն է։ Կային ժողովրդական տարբեր սովորություններ, օրինակ կարճանել, ինչ որ մի օրը կամ չորեքշաբթի օրը խոշոր, այսպես սպասվելիք, մեծ տոնակատարությունից առաջ չարին քշելը, չիկ չիկ, ասենք մուկը չիկ, կամ չիկ չիկ, հիվանդությունը չիկ, նույնիսկ արարողություն կար, որ բացանում էին յուղերում կտուրը, ինչ որ մեկը աղմուկ էր անում, աղալու, դերից հարցնում էին, ինչ ես անում, ասում էր մուկն եմ աղում, դա գիտեք, հատիկի ամենամեծ թշնամին մուկն է, որ կարող է գետնիկակով գալ և վերացնել, դրա համար հենց առաջինը մկանը չիկ դարձնելու կամ այդ չարիքը վերացնելու գործողություն էին կատարում։ Եվ հաջորդը ավագ հինգշաբթին էր, այդ օրը ամենահարուստ եկեղեցական իմաստով ամենահարուստն էր, որտեղ կար առավոտյան պատարագը, որի խորհուրդը խորհրդավոր ընթրիքն է, վերջին ընթրիքը, երբ Հիսուս, այսպես ասած, հիմնադրեց հաղորդության խորհուրդը, և երեկոյան պատարագն է, դա արդեն ոտնդվայի պատարագն է, իսկ հետո գալիս է նաև ավելի ուշ մութ ընկնելուց, հետո արդեն Հիսուսի խաչի վրա մեռնելու, այսինքն այդ մահվան գործողությունը կատարելու արարողություններ։ Եվ մենք գիտենք, որ ուրբաթ է Հիսուս խաչվել, բայց դա անում էին հինգշաբթի երեկոյան։ Գաղտնիքը նրանումն է, որ եկեղեցական օրացույցով օրը սկսվում է երեկոյան ժամը 6-ին։ Մեզ համար հիմա օրը սկսվում է գիշերը ժամը 12-ից հետո, չէ՞։ 12-ից 1 րոպե արդեն հաջորդ օրն է։ Իսկ միջև հիմա հայ եկեղեցին պահպանել է այդ սովորությունը, դրա համար փաստորեն արդեն ուրբաթը հինգշաբթի երեկոյան է։ Դա մենք տեսնում ենք նաև տղնդեզի կրակ վառելու և պատարագը հաջորդ օրը անելու մեջ նաև։ Այսինքն պատարագ ամսի 14-ին է, իսկ կրակ վառում են 13-ի երեկոյան։ Ուրբաթ կար մի շատ հետաքրքիր արարողություն, որը այցելությունն էր Հիսուսի գերեզմանին, եկեղեցում պատրաստում էին Հիսուսի գերեզմանը, դա դնում էին մի սեղանի վրա և հավատացյալները դրա տակով անցնում էին։ Այդ սեղանի տակով ծնկաչոք անցնում էին, կարելի ասել, երկրպագություն տալով Հիսուսին և ակնկալելով, որ նա երրորդ օրը հարություն պիտի առնի, քանի որ հիմա մենք արդեն գիտենք այդ մասին, որ 3 օր հետո ինքը հարություն է առնում։ Դրան հաջորդում էր շաբաթը։ Շաբաթ օրը արդեն բուն զատկի, կարելի ասել, մոտենալու օրն է և երեկոյան արդեն նստում էին ընթրիքի։ Երեկոյան մենք կարելի է տարբեր գավառներում տարբեր սովորություններ կար և որոշ տեղերում հինգշաբթի օրն էին զատկական հավքիթները ներկում, որոշ տեղերում շաբաթ օրը առավոտյան և երեկոյան այդ ընթրիքը, որ կար, պասից աստիճանաբար դուրս գալու ձև էր, որովհետև այդ օրը միջ չէր կարելի դուրս գալ, ձուկն էր սեղանին, զատկական փլավը չամիջով, որը խաղողի և հատիկի համակցությունն է։ Այսօր մենք ասում ենք, որ դա չամիչը քրիստոնյաներն են անհավատների մեջ աչքին գնող, բայց դրա հին խորհուրդը, իհարկե ամեն ժամանակ մի ատրիբուտ է, մի հանգամանք է ավելացնում եղածին, և քրիստոնյականի մեջ դա կա, իսկ դրա հին, այսպես ասած, խորհուրդը նաև, որ
պիտի ուտես հատիկ եւ հետո խաղողը, քանի որ խաղողից գինին է եւ այդ հացը ու գինին եւ Քրիստոսի հաղորդության խորհուրդը, որ ելի մենք հաղորդության հացն ենք ստանում, գինով թաթախված, անապատ գինով թաթախված, ճիշտ նույն երևույթի շարունակությունն է, նույն գաղափարն է, որ շարունակաբար աշխարհում եւ մասնավորապես հայոց մեջ պահպանված ու քրիստոնեությամբ նորոգված եկել հասել է մեզ։ Եվ հավքիթը այդ օրը կարմիր, հիմնականում կարմիր ներկած, իհարկե տարբեր գավառներում տարբեր գույներով էլ են ներկել, ոչ միայն կարմիր, քիչ անց դրա մասին էլ կխոսենք, բայց հիմնականում կարմիր էր ներկվում հավքիթը, քանի որ ձուն իր մեջ կյանք ունի, ձվից ծնվում է ճուտիկը, և դա նույն սերմն է, փաստորեն ձուն անկենթան է, նրա մեջից կենթանի է ծնվում, և այդ անկենթանը որոշակի հանգամանքների, ջերմության, սիրո և համապատասխան վերաբերմունքի շնորհիվ կյանք է ստանում, և դրանից պտուղ է դուրս գալիս, կարելի ասել, դրա համար է կարմիրը, որտև կարմիրը հասուն պտուղի գույնն է, վերջի վերջո այդ հատիկը, որ մենք ցանում ենք, եթե ցորեն է, ցորեն է, իսկ եթե ծառի սերմ է, ապա նա պիտի, այսպես ասած, ծիլտա, հետո ծաղկի և աշնանը պտուղներ տա, իսկ պտուղի գույնը հիմնականում կարմիրն է համարվում և դա է խորհրդանիշը, այսինքն որպեսի Քրիստոսի բերած լույսով մենք մեր մեջ այդ պտուղները կարողանանք ստանալ, այսինքն մեր կյանքով, մեր պահվածքով, մեր այսպես վարքով արժանանանք այդ պտուղը ունենալուն և կարմիր պտուղ դառնալուն, դա է խորհուրդը հիմնականում և փաստորեն դրանով է կապվում կենաց ծառի և Քրիստոսի հետ, որտև այն լույսը, որ բերեց Քրիստոսը, դա պիտի, դրան ապավինելը պիտի օգնի մեզ, որ մենք ճիշտ մարդ դառնանք և չկործանենք այս աշխարհը, այլ ընդհակառակը ավելացնենք մեր այսպես պահվածքով ու մեր գործողություններով այն ամենը, ինչ որ մեզ ավանդված է։ Եվ երեկոյան շատ մեծ ուրախությունների, ասեմ, որ շատ զատկի տոնակատարության հետ կապված են երկու ձև անցկացնելու այդ տոնակատարությունը, մեկը նեղ ընտանեկան միջավայրում, դա շաբաթվա ընթրիքն է և կիրակի օրվա ճաշը, իսկ մնացած ամեն ինչ արդեն համայնական միջոցառումներ են լինում և այդ ճաշից հետո, բոլորը ընթրիքից հետո, կներեք, բոլորը դուրս են գալիս համայնական միջավայր, երգ, պար, ուրախություն, տարբեր խաղեր, այդտեղ կան նաև ձվախաղերը, որոնք դրանցից պահպանվել են մեկը մինչև հիմա մեր մեջ, ձուկրվոցին, երբ որ երկու հոգի իրենց ամենալավ, այսպես կարելի ասել, հավքիթները ընտրելով, սուր մասը խփելով փորձում են ջարդել և ջարդվածը անցնում է հաղթողին, ուզում, որ չի ջարդվել։ Կար նաև այսպիսի խաղ ձու գլդորիկ, կանգնում էին թեկլանջի վրա և ձվերը գլորում էին, ումը որ ավելի արագ էր գլորվում և ավելի հեռու էր ընկնում, ապա նա հավաքում էր մնացած բոլորի հավքիթները։ Հետո հաջորդ խաղը դա ձվարշավն էր, երբ որ էլի գլորում էին, բայց այնպես էին գլորում, որ պիտի խփեին այդ ձվերից որևէ մեկի։ Եվ դա անում էին կոտրած ձվերով հիմնականում, որովհետև երեկոյան դե արդեն կրվացրել են և այլն կոտրած ձվեր կան, և խփելուց որ ձվին, որ կամ հավքիթին, որին հարվածում էին, ապա դա անցնում էր նաև իրենց։ Մի խոսքով, այսպիսի հետաքրքիր շատ խաղեր կային, որոնք խաղում էին և նաև երգում էին ավետիսներ, որ Քրիստոս հարություն է առել, դռնե դուր էին շրջում և էլի ձու էին հավաքում, դա անում էին երեխաները և երիտասարդները, հատուկ զատկական տոնին նվիրված ավետիսներ կան, ինչպես Սուրբ Ծննդյան ավետիսներն են, այդպես կան նաև հարության ավետիսներ և ամբողջ գիշեր արթուն էին մնում, կարելի ասել, առավոտյան լուսադեմին գնում էին, մի երկու ժամ քնում էին, որ հետո կարողանային պատարագին գալ։
տոնակատարությունների, ծեսերի կամ այսպես ասած ուտելիքների եւ այլ տարբեր սովորությունների վերաբերյալ կարող եմ ասել, որ արևմտահայոց եւ արևելահայոց մեջ տարբերությունը այդքան էլ շատ չէ։ Ինչպես օրինակ, եթե մենք վերցնենք լեզուն, արևմտահայերենը եւ արևելահայերենը, ապա երկուսն էլ հայերեն են, այսպես ասած, նույն հիմքի վրա են եւ տարբերություններ իհարկե կան, բայց երկուսն էլ հայերեն են։ Եվ կան նաև խոսվածքներ, որոնք տարբեր գավառներում կամ անգամ յուղ կա, որի խոսվածքը տարբեր է կողքի յուղի խոսվածքից, այդպիսի փոքր տարբերություններ իհարկե կան, բայց զատկի հիմնական այն ատրիբուտները, մանրամասները կամ ընդհանուր սովորությունը, ծիսակարգը, դրանք եւ արևելյան Հայաստանում եւ արևմտյան Հայաստանում նույնն են, նույն գծերով են։ Ուղղակի արևմտա Հայաստանում, քանի որ քաղաքային մշակույթը ավելի զարգացած էր, քաղաքները ավելի քանակությունը մեծ էր եւ իսկ արևելյան Հայաստանը շատ ուժեր էր ժամանակի ընթացքում, մանավանդ երբ որ Շահ Աբասը ամայացրեց ամբողջ արևելյան Հայաստանը, քաղաքները ավերվեցին եւ մնաց այսպես շատ չնչին հետքեր մնացին, եւ հետո եկան վերաբնակները, որոնք 19-րդ դարի սկզբին 1826-28 թվականներին եկան, նրանք էլ բերեցին իրենց հետ նոր իրենց մշակույթը եւ այդ դրանք խառնվեցին եղածների հետ, եւ այսպես կարելի է ասել, որ տարբերությունները շատ քիչ են։ Որոշ սովորություններ կան ճաշատեսակների, կապված այն հանգամանքի հետ, թե տվյալ տարածաշրջանում ինչպիսի բույսեր են օրինակ աճում, բայց կարելի է ասել, որ վերջին ուտելիքը, որ օրինակ ուտում էին պասի, որպես բաքի վերջին ուտելիք, դա ճլպուր ապուրն էր, ամբողջ Հայաստանով մեկ տարածված էր։ Քանի որ ակլատիզը ուներ սոխ, այդ սոխը ծլում էր տաքությունից, այդ ծիլերը կտրտում էին, ապուր էին եփում այդ ծիլով եւ դրանով ավարտվում էր պասը։ Իսկ հետո առաջին բանը, որ ուտում էին, դա կարմիր ձուն էր։ Ինչպես բարեկենդանից բաքին անցնելուց ուտում էին սպիտակ ձու վերջինը, որպես ուտելիք, բարի կենթանը կենթանական ուտելիքն է, կենթանական ծագում ունեցող ուտելիքներով հարուստ մի ժամանակահատված է, երկու շաբաթյա։ Վերջին կենթանական ծագում ունեցող ուտելիքը, որ ուտում էին, դա սպիտակ ձուն էր, եւ ուտելուց ասում էին՝ «Բերաններս փակենք սպիտակ ձվով եւ Աստված տա կարմիր ձվով բացենք բերաններս», այսինքն պաքից դուրս գան կարմիր ձվով, եւ դա ամբողջ Հայաստանում տարածված էր։ Արևմտա հայերի մեջ ճաշատեսակների առատություն կար, դե ասացի, քաղաքային մշակույթ էր, բնական էր ավելի բազմազան պիտի լիներ, այնտեղ զատկական թվացքների, կլոջների, բաղարջների տարբեր տարատեսակներ կային, որոնք համեմված էին բույսերով, տարբեր այսպես բանջարներով, եւ նաեւ համեմունքների առատություն կար։ Եթե օրինակ համեմատենք արևելահայ կերակուրները արևմտահայ կերակուրների հետ եւ առավել եւս Զատկինը, որտեղ բոլորը անպայման ամենալավն էին դնում, չէ՞, այդ օրը, ապա այնտեղ համեմունքները ավելի շատ են։ Դա գուցե պայմանավորված է Օսմանյան կայսրությունում ապրելու եւ կապեր ավելի շատ ունենալու համեմունքներ, համեմունքներով հարուստ երկրների հետ, վաճառականական եւ այլն, բայց նաեւ իհարկե այդտեղ կա ավանդույթի ուժը։ Եվ մի բան էլ, որ շատ կարեւոր էր, որ տներում, երբ որ նստում էին զատկական սեղանի, դա անպայման պիտի լիներ միջև մութն ընկնելը։ Եթե Սուրբ Ծննդյան ընթրիքը, այսինքն ճաշկերույթը ընթրիք էր, մութ ընկնելուց հետո էր, իսկ ապահարության ժամանակ անպայման աշխատում էին միջև մութ ընկնելը սեղան նստել, եւ շատ տեղերում սովորություն կար կոլոլակներ, քյուրտաներ պատրաստելու, որը էլի հատիկի խորհուրդը ունի իր մեջ։ Օրինակ ես Նոր Բայազետից եմ, Գավառ, եւ մեր տանը միշտ, իհարկե այն անհավատ ժամանակներում եկեղեցի գնալ չկար եւ այլն, շատ բաներից մենք զրկված էինք, բայց գոնե մենք ընտանիքում կարողացել էինք պահպանել, նկատի ունեմ Նոր Բայազետը եւ շրջակայքը, սովորությունները, որոնք կապված էին սեղանի հետ, ճաշկերույթի հետ եւ այլն, եւ դրանց
ամենակարևորը, որ անպայման պիտի քյուֆտան, բայազետի քյուֆտան, սեղանի վրա լիներ զատկի օրը, փլավի հետ։ Շատ հետաքրքիր մի սովորություն էր զատկական ախառը կամ զատկական մատաղը, որը բուն զատկի է, այսինքն կիրակի օրն էր կատարվում, և դա հիմա որոշ համայնքներում պահպանված է, բայց իհարկե ոչ այն ձևով, ինչ որ ավանդաբար եղել է։ Դրա համար նախորոք համայնքի բոլոր անդամները գումար էին հավաքում, այսինքն նվիրատվություն էին անում, աղքատից մինչև հարուստ, բոլորը ամեն մեկը իր չափով, և գնում էին մատաղի կենթանի, դա կարող էր լինել համայնքի չափերից կախված, թե քանի հոգի են, ըստ դրա ավելի խոշոր եղջերավոր կենթանիներից, այսինքն կարող էր լինել երինջ, ես, կամ նաև գար կախված, թե ինչ քանակի մարդկանց պիտի դա կերակրեր, իհարկե նաև կենթանիների քանակներն էր բազմապատվում։ Դա համայնական մատաղն էր, որը եփվում էր շաբաթ երեկոյան, երբ այդ ուրախություն և այլն տոնակատարության մեջ էին բացօթյամբ, այդ ժամանակ մեծ-մեծ կացաների վրա, որը մենք տեսնում ենք այժմ, օրինակ Մուսալեռան հարիսային եփելու արարողության ժամանակ, այդպես կատարվում էր դրա եփելու արարողությունը, ամբողջ գիշեր մնում էին, հսկում էին կացաներին, իսկ այդ գործը ընդհանրապես գումար հավաքելու և ախառը հսկելու վերապահված էր հարգված և արդար լինելու համբավ ունեցող մարդկանց, որտեղ շատ կարևոր էր, որ կողմնապահություն չլիներ։ Եվ հաջորդ օրը պատարակից հետո, երբ որ ստանում էին, բոլորը հաղորդվում էին ի դեպ, զատկական պատարակին հաղորդություն չստանալը, դա մեծ ողբերգություն էր մարդկանց համար, դրա համար աշխատում էին անպայման լինել, և եթե կային հիվանդներ, ապա քահանաները այցելում էին տներ և անպայման հաղորդությունից բաժին էին հանում նաև նրանց, իսկ դրան հաջորդում էր այդ համայնական սեղանը, մատաղի համայնական սեղանը, և էլի քեֆ ուրախություն, խաղեր, սա մի լավ առիթ էր, որ երիտասարդները իրար հետ շփվեին, որտև ամեն ինչ ազատ էր, բաց, և պարերը անգամ տղա-աղջիկ պարեր էին, դրանցից մեկը, օրինակ, կտրուկ պարն էր, որը Ռուդիկ Հարոյանը գրի է առել, և Փերիայի հայերն էին դա պարում, դե մենք գիտենք, որ Սպահանի հայերը Արարատյան դաշտից, Նախիջևանից գնացած են, այսինքն այս արևելյան Հայաստանի մշակույթի հետները տալեր են, այդ պարը շատ հետաքրքրական է, որ հենց մեռնելու և հարություն առնելու գաղափար է իր մեջ ունի, երաշտությունը հնչում է, հանկարծ դադարում է նվագելուց, և պարողները կանգ են առնում, կարծես մահացած վիճակ։ Հետո նորից հանկարծակի երաշտությունը միանում է, և նրանք սկսում են շարունակել պարը, և այդտեղ կատակներ են հնչում, աշխատում են այդ քարացածներին զվարճացնել, ծիծաղեցնել, այնպես անել, որ շարժվեն, բայց նրանք պիտի դիմանան և այսպես չպրվեն այդ ծիծաղին կամ շարժվելուն, և այսպես ուրախ, շատ ուրախ ժամանակ են անցկացնում, իսկ հետո զատկին հաջորդում է մեռելոցը, և ի տարբերություն մեր այսօրվա ընկալման, պիտի ասեմ, որ մեռելոցը ոչ թե նրա համար է, որ գնան սուք անեն, լացեն, այլ այդ տոնի հարության լույսը գնում էին նաև հանդրտյալ աշխարհում գտնվող իրենց հարազատների հետ կիսելու, և գերեզմանոցում էր այդ օրը անցնում, և էլի քեֆերի ուրախությունների մեջ, որովհետև մեռած թե կենթանի երկուսն էլ հոգի ունեն, և այդ հոգին պիտի հարություն լույսով պայծառանա, և չէին անջատում հանդրտյալ աշխարհի իրենց հարազատներին կենթանի եղածներից, դրա համար նրանց հետ էին անցկացնում այդ օրը, և այսպես ասած ուրախության ու ցնծության մեջ։ Վերջում ուղելիքները թողում էին այդտեղ, և նրանք, ովքեր որ հիմնականում դե հայերը հիմնականում ապրել են նաև այլահավատների հետ, նրանք գալիս էին հիմնականում հայ բոշաները, և այդ ուտելիքները
չէր մնում փչանում, մնում էր այն մարդկանց, որոնք որ այդտեղ էին գտնվում և կարող էին վերցնել իրենց։ Մի խոսքով, այսպես ավարտվում էր զատկի տոնակատարությունը, բայց զատիկը չէր ավարտվում, այն շարունակվում էր մինչև համբարձում, այսինքն 40 օր դեռ զատիկ է, կար կրկնազատիկը, կանաչ կարմիր կիրակիները, որոնք էլի անցնում էին ամեն շաբաթ կիրակին, պաստորեն 4 շաբաթ կիրակի, անցնում էր բնության գրկում ուրախության, ցնծությունների, պարերի, երգերի, կերուխումների և այլնի մեջ։ Միակ բանը, որ չէր կարելի, դա համբարձման համար, այսպես ասած, կատնապուրի պաս պահելն էր։ Այսինքն մենք որ էփում ենք կատնապուր կամ հաճախ ասում են կատնով, այդ կատնով ճաշը չէին պատրաստում, մնացած ոչ մի արգելք չկար և ուտելիքների և երկու պարի և այլն ուրախության, և դա շատ մեծ շուք էր տալիս մարդկանց կյանքին, որովհետև աշխատելուց հետո, մանավանդ ծանր աշխատանքից հետո այդ ուրախությունները և հարության գաղափարը մեջները սրտներում եղած, իրենք կարողանում էին նոր լիցքեր ստանալ և դրական տրամադրվածությամբ շարունակել իրենց կյանքը։ Դա այսօր դրա կարիքը մենք շատ ունենք, կարծում եմ, և ավանդույթներին վերադառնալ, դրանց գուն խորհուրդը հասկանալ, իմանալ ինչպիսին են ապրել մեր նախնինները, և դրանից այն լավը, որ այսօր մեզ անհրաժեշտ է, որի կարիքը մենք այսօր ունենք, որը հարմար է մեր ժամանակներին, դրանք կենթանանալու կարիք ունեն։ Ես կարծում եմ, որ դա մեզ շատ կօգնի, և ցանկանում եմ, որ Քրիստոսի հարության լույսը բոլորից մեջ վառվի և պայծառանա ու տարածվի մեր շրջապատի, մեր հայրենիքի և աշխարհի վրա։